Ուրեմն 2024 թվականի օգոստոսին մի բանաստեղծություն գրեցի։ Իսկ բանաստեղծությունը հետևյալն է՝ Իրական Հայաստան, Հայաստանի Հանրապետություն։ Մենք քեզ ուզում ենք տեսնել երջանիկ, բայց պիտի տեսնենք քեզ դրա համար։ Մեր հայացքները հեռու քեզանից հայրենիքներ են փնտրել անդադար։ Մենք ուզում ենք քեզ տեսնել երջանիկ, բայց պիտի տեսնենք Հայաստանն ես իսկ, մեզ պիտի ուզենք տեսնել երջանիկ, քեզանով քեզնում, անբաժան քեզնից։ Քեզ պարտավոր ենք դարձնել երջանիկ, ժպիտը դեմքիդ, լացերդ պարպած, հոգեհանգստի տոչորող կանից դուրս եկած կյանքի աչքերով մեր թաց։ Եվ քո ապրելը պիտի հավերժի, մեր սիրո աղբյուր, մեր հույսի պատվար։ Երջանկությունն է քո տունը վերջին, հայրենիք մեր հին, պետություն մեր հար։ Դու այն ամենն ես, ինչը որ մենք կանք։ Մեր իղձերը քեզ չեն լքի կրկին, չէինք կորցրել քեզ, բայց նորից գտանք, պետություն մեր հար, հայրենիք մեր հին։ Սա է այդ բանաստեղծությունը, բայց սա չի ամբողջ պատմությունը, սա պատմության սկիզբն է, և այնպես ստացվեց, որ 2025 թվի արդեն հունիսի 1-ին իմ ծննդյան օրվա կապակցությամբ Աննան ինձ հարվածային գործիքներ նվիրեց, թմբուկներ։ Եվ այնպես ստացվեց, որ ես սկսեցի տենց աշխատանքից առաջ, աշխատանքից հետո ասենք ժամերին այդ թմբուկով նվագել։ Հետո այնպես ստացվեց, որ տենց ձևավորվեց և առաջին քայլերն ա անում Քամանչա խումբը, և մի օր մտքովս անցավ, ասացի՝ կարող եմ, և քանի որ խմբում կար կոմպոզիտոր, պրոֆեսիոնալ, մտքովս անցավ, ասացի՝ կարող եմ այս բանաստեղծության հիման վրա մի հատ երգ գրվի, և սկսեցինք այդ ուղղությամբ աշխատել։ Այդ երգը գրվեց, հետո մտքովս անցավ, ասացի, իսկ կարող է այդ երգը ինչ-որ մի հատ բենդի նման կառուցվածքով կատարենք։ Հետո կատարեցինք։ Հետո մտքովս մի բան անցավ, ասացի, իսկ կարող է ես էլ նվագեմ այդ բենդի մեջ։ Ու տենց նվագում էինք, և այն ժամանակ, երբ որ պլանավորում էինք 2 ամիս առաջ, որ դեկտեմբերի 27-ին պետք է տեղի ունենա մեր հավաքը, մտքովս մի հատ ուրիշ բան անցավ։ Ասացի, կարող է այդ երգի հրապարակային պրեմիերան իմ մասնակցությամբ տեղի ունենա այստեղ։ Ուզում եմ հրավիրեմ մեր գործընկերներին և հիմա կփորձենք, ոչ թե կփորձենք, այլ կներկայացնենք, ահագին պարապել ենք, պետք է որ լավ ստացվի, բայց միշտ հանդիսատեսի ներկայությամբ հուզումնալից է և խնդրում եմ ձեր ուշադրությունը։